Ես Նանն եմ Վարդանյան, 18 տարեկան եմ։ Այս տարի ավարտեցի դպրոցս ու պատրաստվում եմ կրթությունը շարունակել Բրիտանական Կոլումբիայի համալսարանում։ Մինչև COVID-յան ժամանակաշրջանում պրոֆեսիոնալ լողով էի զբաղվում ու որոշ ժամանակ Հայաստանի հավաքականում էի, մրցույթների էի մասնակցում ու բավականին հաղթանակներ ուներ մեր թիմը։ Հետո իրականում COVID-ը շատ ազդեց սպորտի վրա, այսինքն լողավազանները փակվեցին, որպեսզի մարդիկ մեծ քանակություններով նույն հատվածում չհավաքվեն ու ես էլ որոշեցի, որ ավելի լավ է ուշադրությունը ստամ կրթությանը։ Բայց միաժամանակ դա հնարավորություն տվեց ավելի շատ հետաքրքրություններ ուսումնասիրել արվեստի ճյուղերում, որտեղ առանձնապես մարդկանցով հավաքվելու խնդիր չկար, այսինքն COVID-ը ինչ-որ բանով չէր խանգարելու դրան։ Ես Գրիշան եմ, 12 դասարանի աշակերտ, պատմությամբ հետաքրքրում շատ, գիտությամբ, շատ եմ սիրում ֆիզիկա, առարկան ընդհանրապես գիտական։ Անվարան ընդունվել եմ Իսրայելի Գիվաթ Հայևա միջազգային դպրոցը, բայց նախընտրել եմ գործերը շարունակել Ամերիկական համալսարան ընդունվելու ուղղությամբ, չեմ մեկնել այնտեղ սովորելու։ Օնլայն իրադարձություններ, քանի որ հիմա այս COVID-ի վիճակն է, դրա պատճառով էլի մեծ ազդեցություն ունեցավ որոշման մեջ։ Օնլայն դպրոց ավելի այստեղ գնամ սովորական դպրոց։ Մարդիկ երբ որ դեմ են խոսում, լրիվ տարբեր են քան օնլայնում։ Թե իրանց խոսելու ձևով, թե իրանց մտածելակերպով, կարող շփոթ դառնա կեղծ։ Կամ նեյտրալ կարելի ասել։ Մտածում եմ, որ ուսանողական կյանքի հիմնական մասը կրթությունից բացի նաև սոցիալական կյանքը ու այնտեղ մասնակցությունն է, հասկանում եմ, որ եթե այնտեղ չգնամ, ես տանը կարամ նստեմ այդ ամբողջ գիտելիքը ձեռք բերեմ, ինչը ձեռք եմ բերել, բայց բաց թողնեմ, չգիտեմ, իրիկունե երեխեքով ֆիլմ նայելը, բաց թողնեմ այնտեղ գնալ ճամփորդելը, նոր տեղերում լինելը, այդ սիրուն տեսարանների մաս դառնալը, ու ինքդ գոհ կլինես, հեռվից չես նայ մյուսների նկարները, նախանձես, որ իրենք այնտեղ են, դու չէ։ Նույն վրա չի ազդի ինքը, ազդելը նրանց վրա ովքեր արդեն ընդունվել են պատրաստվում են գնային, թեկուզ նույն Հայաստանում իրենց վրա ազդել, որտեվ միանգամից սա կտրուկ տեղի ունեցավ այդ պարփակում, մեկուսացում ու մարդկանց վրա մեծ շոկ կարելի ասել թողեց, որտեվ մարդը կարող է մի շաբաթ առաջ պլաներ արդեն գծում, իսկ հիմա ոչ մի բան չի կա։ Անի։ Միջազգային դպրոցում էինք մենք, երբ որ COVID-ը սկսեց Վրաստանում, մեզ մի գիշերվա մեջ հանեցին, ուղարկեցին տներով, ասեցին, այն ոնց էր միշտ լինում, որ ձմռանը աշնանային սեզոնային գրիպների ժամանակ ասում էին մի շաբաթ ավել արձակուրդ կմնաք, մեզ տենց ասեցին մի շաբաթ արձակուրդ գնացեք, կգաք տեղը ամռանը մի շաբաթ ավել կգնաք ու մենք մեր իրերը թողեցինք այնտեղ, եկանք Հայաստան։ Ու պարզվեց, որ մենք չենք գնա հետ։ Հայաստանում COVID-ը իրականում շատ տարբեր անցավ, քան մյուս երկրներում, այսինքն մենք ամռանը տենց մի ամիս ձև արեցինք, թե մասկա ենք դնում ու տեղ չենք գնում։ Հետո ամեն ինչ բացվեց ու մենք այդ խնդիրները չունեցանք, ինչ որ կար, օրինակ, չգիտեմ, երկրներ կային, որտեղ թանգարանները փակվեցին, տեղերը փակվեցին, ռեստորանները փակվեցին, Հայաստանում դա չկար։ Ու արդյունքը ցույց տվեց, որ դա ճիշտ էր, որ չկար, որովհետև որոշ տեղերում մարդիկ 2 տարով դադարեցին ապրել ու ռեզուլտատը նույնը եղավ քանակությամբ COVID վարակվածների, ինչ որ այստեղ էր։ Ամենավատ բանը մեջ միշտ դրական լույս կա։ Չկան անհույս իրավիճակներ, ամեն մի վատ դրության մեջ է կարած ելք գտնես։ Որտեղ մարդու ուղեղը ամենալավը աշխատում է ծանր վիճակներում։ Անհանգստությունը ամեն դեպքում կա։ Ու իմ համար կոնկրետ ինչքան շատ բարդություններ ես հաղթահարում, challenge-ներ, այնքան ավելի հեշտ է դառնում հաջորդը հաղթահարելը ու եթե երկար ժամանակ որևէ challenge չկա, դից ստեղծում ես ինքդ քո համար։ 20-րդ դարը հաշվի առնենք, արդեն 1900 թվականին որ մաթեոթեր նայում, չգիտեմ, ծտին ասում էր երնեքեց, ու вообще չէր պատկերացնում վերև գնալու մասին, 65-ը թռավ լուսին։ Բա։ Հա, բարդ է, բայց չենք կարող էլի հիմա ստեղ նստենք, լացենք, որովհետև ինչքան էլ անընդհատ դրա մասին մտածես ու մտածես, որ վայ, 12 ժամ, ինչա փոխվելու դրանից, եթե մեկա պիտի նստես։ Չես ուզում մի գնա իրավիճակն է։ Ուզում ես գնալ, ուրեմն պիտի անես։